Եւ հիմա ինչ են անում Նիկոլն ու իր կինը, քանի որ Դոգը հիմա կալանքի տակ է, նրանք այս սեռական հայհոյանքներով փորձում են իրենց կողմը ներգրավել հասարակության այն հատվածին, որին շատ երկար տարիներ ուսումնասիրել է թե թուրքական ագենտուրան, թե արևմտյան ագենտուրան, եւ պարզել են, որ մեր հասարակության մեջ կա մի շերտ, դրանք չկայացած, Նիկոլի բառապաշարով ասեմ, 7 անգամ ռեմոնտ արած դիվանին, ասում եմ Նիկոլի բառապաշարը, ինձանից չնեղանաք, 7 անգամ ռեմոնտ արած ձեր դիվանին վեր ընկած, սպասում եք, թե ձեզ երբ պիտի նպաստ տան, գնացեք աշխատեք, էդ այն հատվածն ա, որոնց Նիկոլը ասում էր՝ աղքատությունը ձեր ուղեղում ա, էդ այն հատվածն ա, որոնց Նիկոլը ասում էր՝ դուք անգրագետ եք, աղքատ եք, որովհետև դուք աղքատ եք, որովհետև անգրագետ ու տգետ եք, ահա այդ